Սիրելի հայրենակիցներ, պատերազմը շարունակվում է։ Պատերազմը իր բնույթը որոշակի փոխել է։ Մեր զինվաճույրը այսօր այն նույն ուժգնությամբ, այն նույն, ուրեմն, բարդությամբ ու արագությամբ մարտեր չեն վարում, բայց վարում են բարդ մարտեր լեռներում, անտառներում, կիրճերում։ Այսօր չեզոքացվել են մի քանի դիվերսիոն խմբեր, ուրեմն մի քանիսը փախուստի են մատնվել, նույնիսկ թողնելով նորից որոշակի տեխնիկա, բայց այս պատերազմը, այս պայքարը կոնկրետ իր բնույթով ինքը որոշակի առանձնատկություն ունի, որոշակի բարդություն ունի։ Հակառակորդը այլևս կորցրել է հստակորեն իր առելի քանակական առավելությունը, իր տեխնոլոգիական առավելությունը։ Դա գալիս է տարբեր հանգամանքներից, առաջին հերթին տեղանքից, հետո մեր հմտությունների կատարելագործումից և փորձից։ Հետևաբար իրավիճակը մի փոքր այլ է։ Դինամիկ զարգացումների տեղեկությունները մենք չենք կարող մշտապես հայտնել, որովհետև նույն դինամիկայով չի զարգանում պատերազմը։ Վստահ եղեք, հաղթելու ենք։